Ինչպես է սարայում Աստծուն։ Ընթերցենք Ռոմեացիս 12:10. Եղբայրասիրությունում իրար վրա գտած եղեք, պատիվ տալու մեջ իրար առաջ անցեք, ջանքի մեջ թույլ չլինեք, հոգով ջերմերանդ եղեք, տիրոջը ծառայեցեք։ Եթե դու ծառայում ես Աստծուն, շատ լավ է, բայց արդյոք դա անում ես սրտանց ու սիրով։ Պարտականության զգացումը մեր մեջ պետք է լինի սիրով։ Մենք շատ ժամանակ ասում ենք, որ պարտական չենք, այլ սիրում ենք, դրա համար ենք ծառայում։ Բայց ըստ Աստվածաշնչի, պարտականությունը հնարավոր է, բայց սիրով։ Երբեմն մենք ծառայում ենք, որ Աստված մեզ փոխհատուցի, կամ ծառայում ենք տվածի համար, բայց կարևոր է, որ ծառայությունը ուղղված Աստծուն լինի սիրուց և առանց շահի։ Լավ է, որ ծառայում ես, բայց ինչի համար և ինչպես ես ծառայում։ Աստվածաշունչը ասում է, որ ինչ որ անում ենք, սրտանց անենք, ոչ թե մարդկանց առաջ, այլ տիրոջ։ Մեր սերը Աստծո հանդեպ մենք ցույց ենք տալիս մեկս մյուսին ծառայելով։ Քո ծառայությունը ուղղված մարդուն ցույց կտա, թե ինչպես ես ծառայում Աստծուն։ Ո՞վ է դիմացինը քեզ համար։ Եթե Աստծո զավակ է, ուրեմն քո եղբայրը ու քույրն է։ Երբեմն լավ է, որ մենք իմանում ենք դիմացնի սխալը, բայց ինչպես ենք օգտագործում այն։ Միգուցե Աստված թույլ է տալիս, որ մենք տեսնենք դիմացնի սխալը, ոչ թե բացասաբար օգտագործելու, այլ նրա համար աղոթելու։ Եթե մենք տեղ ենք տալիս բամբասանքին, ապա չենք գնում աղոթքի սենյակ, որ տեղ տանք իմաստությանը։ Տիրոջ եկեղեցին սուրբ է, ոչ թե երկրավոր, այլ երկնային չափանիշներով։ Տիրոջը ծառայիր սիրով ու սրտանց, սիրիր դիմացնիդ և կամեցիր, խոսիր, դավանիր նրա համար միայն լավը։ Ամեն։